Haidati Yev Khavakakan Hartseri Yerevanyan Grasenyaki Tnoren Kiron Manoyan aysor cherkets ayn lurere te Hayegapkhakan Dashnaktsyutyuny Shvedyayi Khortharani Intrutyunnerum hatok operatsiya irakanatsrel, vorpesi Goran Lendblande chverentrvi. Ir turkakan yev adrbejanakan hayatsknerov haytni Baron Lendblande Evropayi Khorti Monitoringi Haznazhogovum Hayastani hartsov hamazekutsoghne. Bolore vor imatselen իր գեցվածների մասին մեկ մասը հակահայ է, բայց մեկ մասը նաև օրինակի համար հույների դեմ է։ Նրանց բերել էր այն համոզման, որ այս պատգամավորի վերընտրության առաջքը պետք է առնի։ Կիրո Մանոյանի ասելով, Լենդբլանդի վերընտրությունը կանխելու համար Շվեդիայում հայդատի գրասենյակին խորհրդատվական աջակցություն է ցուցաբերել Եվրոպայի հայդատի գրասենյակը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Շվեդիայում հայերը մեծ թիվ չեն կազմում։ Թեև Գորան Լենդբլանդը Շվեդիայի խորհրդարանում չի վերընտրվել, սակայն Եվրոպայի խորհրդում հայկական պատվիրակության անդամ Նայրա Զորաբյանը համոզված է, որ հունիսի 5-ին նա ներկա կլինի մոնիթորինգի հանձնաժողովի նիստին։ Իր այսպես ասած շագերտավոր սև գործը ավարտին հասցնելու համար իր միսիան, որը նա ստանձնել է թուրք-ադրբեջանական լոբիի առաջ, ավարտին հասցնելու համար։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վայաժողովի կանոնակարգի համաձայն, մինչև չձևավորվի շվեդական նոր պատվիրակությունը, նախորդ պատվիրակության անդամները, այդ թվում Գորան Լենդբլանդը, կկատարեն իր պարտավորությունները։ Իմ միակ ցանկությունն է որպես Հայաստանի խորհրդարանի պատգամավոր, որ ընտրվի այնպիսի համաձայնեցուցող, որը չլինի կողմնակալ, որը լինի անաչա